Բաղո կտաբրոցին հարցն է, մեր դաբրոցը տարցել է, ինչ ասեմ, անարխիա է տարցել։ Ոչ ջերություն գա, ոչ հավաքար գա, ոչ ես մի բան։ Կարոչի լենին բաբին դաբրոցն է, տեշտոտիկին դաբրոցն է, ուրուշ մենք իստեղ բան չուլինք, մեզի հեմի սրոշնի պետք է ջերություն, դաղաքը դաբրոց, օրինակ իմ դաղաս է սորվարով հեմի դունը Չէ, մարդիկ որովհետև ռոջիկ թամամ չեն դա հեշ մի բանն չեն դա։ Մեր տնօրենը դիմել է ռեսուրս ցենտր, մարդ ունեցել են ու 1 ափեկին չդիպիս։ Բյուջեին վրա ահակին փողա 1 ափեկին ինչի չդիպի։ 1 դավրոցն դիպի, մեր ինչի չդիպի։ Ակոշկակը փոխենք իսա տրած կսեն ձեր դավրոցը մեծես հավ չեն կրնա փոխել։ Քեզի պահանջենք, արի դուք ծնողներ հետ մաքրեցեք դասարանները, փեշկերը վառեցեք։ Մարդա 4 երեխան ու այդ մարդ ուրեմն դավրոցը դքան ինչը դինենք։ Առաջի, երկրորդ, 4 դասարանները գնացնա։ Այդ ակոշկանուն դա։ Եկվան քամին ելավ, ծուրն ելավ, այդ ակոշկանում դա երեխանաստիկը։ Փեշկ վարելով երեխանաստիկը։ Փոքա դեկտեմբեր ամիսը Ձեմբոլի վարողա ամիսը հաստնաճը ցելավ համ մեխենջը։ Բոնեցելավ մաքրություն կա, ոչ մի բան։ Մենք նախ կան դավրոց քալերը, մենք ռեմոնտ կենենք, որ դասարանները քուքան աշակերտները ամեն տարի։ Մեր երեք հոգի էին, մեկին ոտքը գորա բարկացել։ Մեկը դիմում գրեց, ես ցավում դժվար կնած։ Մեկն էլ ասում է, ես այդ կամ փողով չեմ աշխատի, բայց ես փող չունեմ ուտա, փողը իմ ձեռքը չէ։ Ես ենդաշ չեն թանի 120 լարում, չէ, 120 լարում, մեկալ դեղաները աշխալ են 120 լարում, ենդեղ աստեղոցի վիճակ ուրուշ է, մեր ու 120 լարով 20-ակ պեշպև նվար է, ետ կամ հարկություն են է, հարկեն նվար։ Ռեսուրս ցենտրին տնօրեն նսա, որ կակ է տա։ Везде работает 150 лар, 120 выходит. Хару ксан лары, хару тюне, ненак уроджа лар, но чьи узы сходит. Эс иш кюве.